կյանքում որ աղոթքն է գնահատվում, անկեղծ աղոթքը, երբ որ հոգու խորքից է բխում, սրտից է դուրս գալիս, հառաչանք։ Այսպիսի մի հետաքրքիր առակ պատմություն կա, Աստված իր 100 հրեշտակներին ուղարկում է երկրի վրա մարդկանց հոգևոր պտուղները հավաքելու։ Մարդիկ տարբեր տեսակի պտուղներ են տալիս։ Մեկը բարի գործ է արել, ողորմություն է արել, մեկը երկիրն է շենացրել, եկեղեցի է կառուցել, մեկը պարզապես ներել է մեկին, մեկը սիրել է։ Այս բոլորը հոգևոր պտուղներ են եւ 99 հրեշտակները ճիշտ ժամանակին բոլոր պտուղները հավաքում են, բարձրանում են վեր երկինք։ 100-րդ հրեշտակը չի գտնում ոչինչ, որ բարձրացնի երկինք, շատ է ման գալիս, գնում է, տեսնում է եկեղեցու մի մութ անկյունում մի մարդ ծնկի եկել, կուրծքն է ծեծում եւ մաքսավորի նման ասում. «Ներիր ինձ մեղավորիս»։ Եւ տեսնում է, որ արտասվում է եւ արցունքը վերցնում է այս մարդու։